Պարնդեսպան, Չեխիան, Չեխիայի Հանրապետությունը, Հայաստան Եվրամիության համապարփակ և ընդլայնված համաձայնագիրը վավերացրեց 2019 թվականին, թեև դուք ձեր խոսքում նշեցիք, որ որոշակի խոչընդոտներ կան, մասնավորապես պանդեմիան կարող է որոշ խոչընդոտներ առաջացնել և առաջացրել, այդուհանդերձ համաձայնագիրը ինչպես կանդրադառնա Հայաստան Եվրամիություն և մասնավորապես Հայաստան Չեխիա հարաբերությունների վրա, և եթե հնարավոր է կխնդրեմ ներկայացնեք նմանատիպ համաձայնագրերը, մասնավորապես այս համաձայնագիրը, որքանով է կենսում նա, ինչպիսի ազդեցություն կարող է, հա, արդյունավետություն կարող է ունենալ։ Այսինքն ձեզ the ratification and enter full enter into force of CEPA agreement is վավերացում է եւ ուժի մեջ մտնել է, որպես այդպես շատ դրական գործընթաց է, որովհետեւ we now have legal framework հիմա ունենք իրավական դաշտ, որում այս գործընկերությունը կարող է զարգանալ Հայաստանի եւ Եվրամիության միջեւ, իհարկե, եւ կարծում եմ creates better conditions for our bilateral cooperation because պայմանը ստեղծվում նաև մեր համագործակցության, երկկողմանի համագործակցության համար։ Եվ իհարկե մեզ բան կախված է նաև հենց Հայաստանից եւ Չեխիայից այս համագործակցության տիրույթում, որտեղ համագործակցություն ունենալու եւ զարգացնելու համար your way on of reform մասնավորապես of course ձեր Armenian government երկրում ժողովրդավարության եւ տնտեսության զարգացման տեսանկյունից այստե նախապատրաստել բնակչությանը եւ մենք պատրաստ ենք դեպի շատ ակտիվորեն բնակչությանն աջակցել եւ also this CEPA agreement is closely connected բացի այդ CEPA համաձայնագիրը նաեւ սեկտորը կապված է այս համագործակցության հետ եւ սա գերազանց հարթակ է եւ արևելյան գործընկերության հարթակում մենք կարող ենք նաեւ տեսլական մշակել ապագայում, իհարկե 50%-ը հավանաբար ամենակարևորն է եւ այն բազմաթիվ ասպեկտներ ունի, ժողովրդավարական բարեփոխումներ, արդարադատության բարեփոխումներ, ոստիկանություն, իհարկե տնտեսություն, շրջակա միջավայր, թվանշավորում, սրանք բոլորը շատ կարևոր են, սրանք բոլորը կարելի է դնել այդ տոկունություն կամ կենսունակություն եզրույթի տակ։ Եվ կարծում եմ նաև սա շատ կարևոր է հաշվի առնել տնտեսական զարգացման և ներդրումների պլանի շրջանակում, որտեվ 2.6 միլիոն եվրո նախատեսված է լինելու այս ուղղությամբ աշխատանք իրականացնելու համար, և Հայաստանում Եվրամիության կողմից մոտ 200 միլիոն դրամաշնորհի տեսքով տրամադրվելու է եվրո տոկունության ամրապնդման, էներգա արդյունավետության, օրենսդրության զարգացման, թվանշային փոխակերպումների ուղղությամբ։ Եվ իհարկե բոլոր այս ասպեկտները կապված են սոցիալական զարգացման հետ, աշխատատեղերի ստեղծմանի վերջո։ Կարելի է ընդգծել, եւ եթե չեմ սխալվում, ձեր կառավարության և Եվրամիության միջև ունեցած բոլոր երկխոսություններում սա ընդգծվել է, որ 1.5 միլիարդ եվրոյի գումարը տրամադրվում է նախապայմանով, այն նախապայմանով, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ակտիվորեն ներգրավի աշխատանքի իրականացման գործընթացում, ոչ միայն կառավարությունը, այլև Հայաստանի Հանրապետությունն ամբողջությամբ, այսինքն ենթադրվում է օպտիմալություն և արդյունավետ օգտագործում, և այդ արդյունավետ օգտագործումը ենթադրում է նաև կոնկրետ ծրագրերի մշակում և իրականացում, և դա նաև դրական է, որտեղ հանգեցնում է ձեր հայ հասարակության զարգացման։ Պարոն դեսպան, համաձայնագիրը ուժի մեջ է մտել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների համար բարդ պահին։
Ինչպես է ազդել ներքաղաքական Հայաստանի ներքաղաքական իրավիճակ այս հարաբերությունների վրա եւ ձեր կարծիքով ինչ դեր կարող է ունենալ Չեխիան Հայաստան Եվրամիություն հարաբերություններում։ Ինչպես արդեն նշեցի, նշանակալի առաջխաղացում կա եւ ոչ միայն ՍԵՊԱ-ի շրջանակներում, այլեւ այլ արևելյան գործընկերության շրջանակում։ Կառավարությունը արձանագրել է այսպես կոչված դրոշակակիր կամ առաջնահերթ նախաձեռնություններ առաջնահերթային։ Եվ your government see possibility of supporting business agreement or supporting competitive innovative economy. Ընդհանուր շրջանակ է ստեղծվել, օրինակ, նորարարական եւ մրցունակ տնտեսությունների զարգացման, փոքր միջին ձեռնարկությունների զարգացման համար եւ մենք վստահաբար հետաքրքրված ենք ՓՄԶ-ների զարգացման ոլորտով, որտեղ ՓՄԶ-ները հասարակության կենսագործունեության կարևորագույն հատված են ոչ միայն տնտեսական տեսանկյունից, այլև ՓՄԶ-ները մեծապես նպաստում են տնտեսության կայունությանը։ Ձեր իշխանությունները նաև խոսել են կամ նշել են հյուսիս հարավ միջանցքը, կարծում եմ այստեղ էլ աջակցություն կարող է տրամադրվել։ Երևան Smart and Green City Building Resilience in Southern Regions հարավային շրջաններում դիմադրության, դիմադրողականության բարձրացում, ջրի կառավարում, թափոնների կառավարում, կրթություն, սրանք ոլորտներն են, որոնք որ ձեր կառավարության կողմից արձանագրվել են որպես առաջնահերթ, եւ մենք մեր աջակցությունն ուղղելու ենք այդ ուղությամբ։ Մենք կարող ենք նաև արևելյան գործընկերության գագաթաժողովի քննարկումների արդյունքում կարող ենք այս նախաձեռնության որոշ հատվածներին մասնակցել։ Օրինակ Երևանի բարեկարգման ուղղությամբ կանաչ ավտոբուսների մասով առաջին պայմանագրի կնքմանը կարող ենք աջակցել։ Հետո հյուսիս հարավ միջանցք, ներառյալ Սիսիան Քաջարյան թունելի կառուցումը, կրթական կենտրոնների եւ դպրոցների բացումը կապանում մասնավորապես այստեղ, իմ կարծիքով այս ամենը մեծապես կախված է համեմատական գնահատականների հետ։ Դե օրինակ բավականին մեծ առաջընթաց ունեցել եք արտարադատության, դատաիրավական ոլորտում, բայց որպեսզի կարողանանք կրթական ոլորտին աջակցել, ապա անհրաժեշտ է կոնկրետ քաղաքականություն մշակել կրթության ոլորտում, որովհետև այստեղ եթե բարեփոխումների ուղղությունը հստակ չէ, ապա մենք չենք կարող որևէ բան անել, իսկ Հայաստանի Հանրապետությունը պետք է ավելի կոնկրետ ուղղություն տա բարեփոխումների վերաբերյալ, որպեսզի մենք դրանում կարողանանք ներգրավել։